Շունթալաթին դարին հողը։ Գնա՛ք։ Լուրը տարա փորի կմորը։ Խմողացանու։ Այս էս միշտ առաջ են գնել։ Ես իմ հիվանդներին չեմ թողում, բայց մտքերով այնտեղ են, իրանք այնտեղ են պատերազմի մեջ, մենք այստեղ։ Մայրերն ու որդիներն առաջնագծում են տղաները Արցախում, իրենք վերակենդանացման բաժանմունքում։ Կռիվը թեժ է, երկու ճակատում են։ Վերջին օրերին սրընթաց աճում են կորոնավիրուսային հիվանդությամբ վարակվածության դեպքերը։ Ինչպես բոլոր սոմատիկ մեր բաժանմունքներն են գերծանրաբեռնված, այնպես էլ վերակենդանացման բաժանմունքը։ Ախտարվածների մեջ մեզ թիվ են կազմում ծանր և ծայրեղ ծանր հիվանդները, որոնք ունեն լուրջ վերակենդանացման միջամտությունների կարիք։ Դեռ ամիսներ առաջ ամբողջությամբ վերապրոֆիլավորված բժշկական կենտրոնում այսքան շատ պացիենտ մեկ էլ կորոնավիրուսային հիվանդության պիկին հունիս-հուլիս ամիսներին էին ունեցել։ Վերջին օրերին գրանցված հակառեկորդային թվերը ծանրաբեռնել են ամբողջ առողջապահական համակարգը, եւ սա այն դեպքում, երբ այսօր առաջնագծում վիրավորները նույնպես ունեն բժշկի կարիք։ Յուրաքանչյուր ավելորդ սարքավորում, յուրաքանչյուր ավելորդ բժիշկ, որը ներգրաված կլինի COVID-ի բուժ սպասարկմանը, դա տանում է մեր զինծառայողների ավելի լիարժեք բուժապովմից։ Հիվանդատության դեպքերի ավելացման միտումը նկատվեց դեռ օգոստոսի վերջից, երբ արտակարգ դրությունը փոխարինվեց կարանտինով։ Տարբեր ոլորտներում սահմանափակումները մեղմացվեցին, մարդկանց գոնությունը թուլացավ, կտրուկ վատարացավ երկրում COVID-ով պայմանավորված համաճարակային իրավիճակը։ Այդ միտումները սարսափելի ընթաց կարող են ունենալ ապագայում, այս պահի դրությամբ դեպքերը ոչ թե կրկնապատկվում են, այլ հաջորդ 14 օրվա կտրվածքով գուցե եւ արդեն քառապատկվում են, որտեղ դա համաճարակաբանական օրինաչափություն է եւ շատ բնորոշ է այս վիրուսին։ Հիմա հոսպիտալացվում է յուրաքանչյուր 6-ից մեկը։ Համաճարակի ու ռազմական պայմանավորված մահճակալային ֆոնդը հատկացվում է միայն ծանր հիվանդներին։ Եթե COVID-ի տարածման տեմպը չզսպվի, ապա շատ շուտով բժիշկները ստիպված կլինեն կանգնել դժվարին ընտրության առաջ։ Ցավոք, պատերազմական գործողությունները սեպտեմբերի 27-ից հետո այլ ավելի մեծացրեց այն բոլոր ռիսկի գործոնները, որոնք նպաստում են այսօր վարակի արագ տարածմանը։ Մարդկանց շփումները մեծացել են, բնակչության ակտիվ տեղաշարժ կա։ Վարակի տարածումը կանխելու լավագույն միջոցը դեռ շարունակում է մնալ ձեռքեր նախտահանելը, դիմակ կրելը և սոցիալական հեռավորություն պահպանելը։ Կանոններին հետևելուն այլ ընտրանք չկա, հատկապես երբ խրամատը լքել չեն պատրաստվում ոչ բժիշկները և ոչ էլ զինվորները։